Միջև բուն պրեզենտացիայի թեմային անցնելը ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ մենք ասում ենք մարտի 1-ի գործ, մարտի 1-ի գործ, մարտի 1-ի գործ որպես այդպիսի մի հատ գործ գոյություն չունի, կամ մի հատ ցենց մեծ գործ, որին նյութերը ոչ մեկին չեն տալիս, ցենց որ դիում ենք ասում ենք տվեք ծանոթացեք, չի տրամադրվում, եւ հետեւաբար մարտի 1-ի գործի շրջանակներում արդեն կա բազմաթիվ դատավճիռներ, մարտի 1-ի գործի շրջանակներում քնվում է պարոն Քոչարյանի գործը, մարտի 1-ի գործը դեռ շարունակվում է քնվել այլ էպիզոդներով։ Եվ պարբերաբար եւ դատական նիստերի ժամանակ եւ տարբեր ԶԼՄ-ներով քննարկումների ժամանակ ակնհայտ խեղաթյուրում է տեղի ունենում, փորձելով մի գործը մյուսով ներկայացնել։ Հիմա ես կներկայացնեմ, առաջին ներկայացումը վերաբերվում է բացառապես սահմանադրական կարգի տապալման գործին, այսինքն այն գործին, այն մեղադրանքին, որը առաջադրված է պարոն Ռոբերտ Քոչարյանին եւ մի շարք անձանց։ Առաջին հարցը, որը շատ կարևոր է, պետք է պատկերացնենք ինչի մասին է այդ գործը։ Պարբերաբար ցենց տարբեր տեղեր, տարբեր անգամներ փորձ արվում ինչ որ բաներ մտցնել մեջը։ Քննարկումների ժամանակ հղումներով հասնում են միջև բյուզանդական բյուզանդահայկական հարաբերություններ, մեկ հղումներ են անում 2003 թիվ, 98 թիվ, 97 թիվ, չգիտեմ 2000 թվականներ, շատ կարևոր է հասկանանք, որ առաջադրված մեղադրանքը ընթերցելուց, այսինքն 300.1 հոդվածով, մենք տեսնում ենք ըստ էության երկու գործողություն։ Փետրվարի 23-ին բանակի հրամանատարական կազմի հետ հանդիպումը եւ այդ ժամանակ քննարկումները եւ մարտի 1-ի արտակարգ դրության հրամանագիրը։ Մնացած ինչ որ գրած է, զորքերը օգտագործել, չօգտագործել, այսինքն կատեգորիաները, որը նկարագրում են, այսինքն չի ասում ինչ արել պարոն Քոչարյանը, զորքերը օգտագործելը, ասենք հերախոս օգտագործելը, գիտեմ, զանգելով է լինում, զորքերը օգտագործել ձևակերպումը ինքնին ինքը գործողություն չի, պետք է ասեմ հրամայելա տեղակայել այստեղ, այսինքն չկա նման ձևակերպում, երկու բան է ընդամենը, փետրվարի 23-ի ժողով, մարտի 1-ի նախագահի իրավասության շրջանակներում ընդունված արտակարգ դրության հասին հրամանագիր, ինչի մասին չի մարտի 1-ի գործը։ Հետևաբար, եթե ինչ-որ մեկը սկսում է, ես ինչ-որ ասում եմ, ինչի մասին չի խոսել, ուրեմն ինքը ակնհայտորեն արգումենտ չունի եւ սուտ է ասում, փորձում է ինչ-որ այլ բաներով խուզականության վրա ազդել։ Մարտի 1-ի գործը 10 զոհերի մասին չի, այսինքն զոհերի մասին գործը չի քնվում, սա չի, առանձին քնվում է, կապ չունեն զոհերը այս գործի հետ, վիրավորները կապ չունեն այս գործի հետ, եւ այս գործը որևէ կապ չունի նախագահական ընտրությունների օրինականության հետ։ Եվ ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ այն հոդվածը, որով առաջադրված է մեղադրանքը, 2009 թվականին է ուժի մեջ մտել։ Խնդրեմ մի վարկյան ուշադրություն։ Ես արդեն իսկ նշել եմ, որ հատուկ քնչական ծառայության կողմից հրապարակված փաստաթղթերում, ինչպես նաև առաջադրված մեղադրանքներում չկա որևէ խոսք այն մասին, որ հատուկ քնչական ծառայությունը նման բնդում է անում, որի հետը կերծվել են ընտրությունները։ Դա քաղաքական հայտարարություններ են եւ մենք ոչ իրավունք ունենք, ոչ էլ դա մեր գործառույթների մեջ մտնում է, որ նման հայտարարություններ անենք կամ դրա մասին մտածենք։ Մեղադրանքը չի վերաբերվում Ռոբերտ Քոչարյանի կողմից այդ 10 անձանց սպանելու ցուցում տալու կամ 10 անձանց սպանությունները կազմակերպելու։ Այսինքն դատարանը քննվող քրեական գործը անձանց բավական հանգամանքների քննության գործը չէ։ Այսինքն նորից ուզում եմ ուշադրություն հրավիրել 10 զոհերը որևէ կապ չունեն այս գործի հետ, այս գործում որևէ փորձ չի արվել, այս գործը այն գործը չի, որտեղ զոհերի մահվան հանգամանքները պետք է պարզեն։ Դա այն է, ինչ որ մենք ասում ենք արդեն տարուկեսուց, համարյա 2 տարի, այսինքն տարուկեսից ավել ժամանակ, որ անհրաժեշտ է ուշադրություն դարձնել եւ փորձել բացահայտել 10 զոհերի մահվան հանգամանքները։ Սակայն մենք տեսնում ենք 300.1 հոդվածով առաջադրված մեղադրանք։ Հիմա մի շարք իրավական էլեմենտներ կա, որը ասում է, որ այս գործը հեռանկար չունի ու կապ չունի ինչ ապացույցներ ցույց կտան, երբ որ փաստաբանները, դժողի իրավահաջորդների ներկայացուցիչները, դժողների ներկայացուցիչները, դատախազությունը պարբերաբար ասում է, կտեսնեք ինչ ապացույցներ ունենք, կարևոր չի, որովհետև կրկնում եմ, զոհերի մասին չի խոսքը, վիրավորների մասին չի խոսքը, եւ այդ ով ինչ արեց է կապ չունի այդ գործընթացի հետ, որովհետև այդ ապացույցները կարևոր կլնեին, եթե մենք քննարկենք, որ ինչ որ մեկը հրաման է տվել ինչ որ մեկին սպանել, ինչպես տեսակ հատուկ քնչական ծառայության պետը, միջև դատարան գործը գնալը ազատության եթերում, եւ դատարանում արդեն մեղադրանքը պնդող դատախազներից մեկը հստակ նշեց, որ այս գործը կապ չունի զոհերի հետ։ Հիմա 2008 թվականին գործող տեքստով, քրեական օրենսգրքով ունենք մի հոդված, կոչվում էր պետական իշխանությունը յուրացնելը,
2020 թվականին, այսինքն այսօր, քրեական օրենսգրքում կա երկու հոդված. Իշխանությունը յուրացնելը եւ առանձին կա սահմանադրական կարգը տապալելը։ Եթե ուշադիր փորձեք բացեք 2008 թվականի քրեական օրենսգրքի տեքստը, չկա այնտեղ հոդված սահմանադրական կարգը տապալելը։ Չկա, ուղղակի ինչքան ման գաք, կարակ մի հատ սկզբից վերջ կարդակ, հետո վերջից սկիզբ կարդակ, չկա, ինչքան էլ ման գաք չեք գտնելու։ Այս հոդվածը ուժի մեջ է մտել 2009 թվականի մարտի 18-ին։ Այսինքն մարտի 1-ից հետո մի տարի եւ 17 օր հետո, որպեսի քրեական իրավունքով մարդուն հնարավոր լինի X հոդվածով դատել, անհրաժեշտ է, որպեսի այդ գործողությունը ինչի համար իրան դատում են, ժողովանել, հրամանագիր ստորագրել, լինի հանցագործություն համ կատարելու պահին, այսինքն փետրվար մարտ ամիսներին, եւ գործի քննության ժամանակ, այսինքն այսօր։ 300 հոդվածը, եթե փորձենք, որտեղ փորձ է կատարվում, ասում են, գիտեք ինչ, 300.1 հոդվածը, այդ իրականում են 300 հոդվածի մի կտորը վերցրել, առանձնացրել, սարքել են իրան առանձին հանցագործություն։ 300 հոդվածը հանցագործություն չի եղել եւ չէր կարող իրարվել նախքին ձևակերպումներով, որովհետեւ մարդու իրավունքների հանձնակատարը ասել է, այս հոդվածը նենց է գրված, որ մարդը, որ կարդում է, չի իմանում, ինչ անի, ինչ չանի, հետեւաբար ինքը չի կարող համարվի գործող հոդված, ինքը կա, բայց ինքը չկա։ Դա ասել է ԵԽԽՎ զեկույցները, դա ասել է մեր ազգային ժողովը եւ 7-ի գործով դատավարություններում տարբեր կարծիքներ են հայտնվել եւ գրավոր եւ բանավոր։ Այսինքն ça ինչի՞ եմ ես 7-ի գործը ցիտում, ուզում եմ ցույց տամ, որ տենց չի, որ քնեցինք, վերկացանք, ասենք, վայ, մի հատ նոր բան ենք ասում։ Այս արգումենտը դեռևս քննարկվում է արդեն 11 տարուց ավելի։ Ես ուզում եմ ձեզ բացատրել, որ 300 հոդվածը հակասում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 10-նյակ հոդվածների։ Հա, կբացատրեմ ես ձեզ հիմա։ Այս նույն դահլիճն է, նույն տեղն է, որտեղ մենք ենք նստած, նույն արգումենտներից մեկն է։ 300-րդ հոդվածը այն ձևով, ոնց որ եղել է ձևակերպված, 2008 թվականին չէր կարող կիրառվել։ Դա ասել են հնարավոր բոլոր սուբյեկտները։ Այսինքն դա ասել է, կրկնում եմ, մեր ազգային ժողովը, երբ որ ասել է, այս հոդվածը պետք է փոխենք, որտեղ որոշակի չի։ Դա ասել է Համերբերգը, ասել է, այսինքն նենց է ձևակերպված, որ կողմերին հնարավորություն չի տալիս կանխորոշել իրենց գործողությունները։ Եթե մենք նայենք զեկույցը, հետևյալն է, քրեական դրույթներից մի քանիսը բավականաչափ հստակ չեն եւ կոնկրետ չեն նշում, որ գործողությունները քրեայորեն պատժելի են։ Ներկա ձևակերպումները դատախազի հայացողությանը շատ մեծ դատախազի հայացողությանը մեծ տեղ են թողնում։ Քրեական օրենսգրքում պետական իշխանությունը զավթելու հանցանքի սահմանումը շատ լայն մեկնաբանություն կարող է ունենալ եւ հստակ ուղենիշներ չի պարունակում, ինչպես տարբերել կարծիքի օրինական արտահայտումը բռնության կոչ անելուց օրինակ։ Այսինքն մենք տեսնում ենք, որ 2008 թվականին արդեն իսկ այս հոդվածը չկար, այսինքն տեքստում կար, բայց իրավունքի տեսակետից սենց բան չկար, մարդուն չէր կարելի դատել այս հոդվածով։ Սա առաջին արգումենտն է։ Ինչ ուզում ալինի, փոխվեր, չփոխվեր, բոլորն են ասել, ասելա կրկնում եմ, մեր ազգային ժողովը, ասելա ԵԽ-ի մարդու իրավունքների հանձնակատարը, ասելա ԵԽԽՎ-ն, ասել են այն ժամանակվա փաստաբանները, այսինքն ոչ թե ես հիմա այսօր, այլ այն ժամանակ, ովքեր պաշտպանում են 7-ի գործով օպոզիցիոն այն ժամանակվա գործիչներին, այսօրվա մի շար կառավարության ներկայացուցիչների։ Ա Չէ, հետ գնանք։ Ուրեմն 300.1 հոդվածը այսօրվա տեքստով էլի չի կարող կիրառվել։ Ուղղակի մի հատ պարզ մտավարժանք անենք, հարգելի համակարգակցներ, ուրեմն սահմանադրական կարգը տապալելը սահմանադրության 1-ից 5-րդ հոդվածներով կամ 6-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված որևէ նորմը փաստացի վերացնելը, որն արտահայտվում է իրավական համակարգում այդ նորմի գործողության դադարեցման պատժվում է։ Ես խնդրում եմ, եթե ինչ-որ մեկը դահլիճում կարա մարդավարի լեզվով բացատրի, ինչ է արգելված այս հոդվածով, խնդրում եմ ասեք, էլի ես կարող ասխալվում եմ։ Ուղղակի ինչ է արգելված այս հոդվածով, ինչ չի կարելի անել։ Մենակ չասեք սահմանադրական կարգը տապալել, որտեւ ինքը սյուն չի, որ ես տապալեմ, մոտավորապես հասկանամ։ Ինչ չի կարելի անել, որպեսզի այս հոդվածի տակ ընկնենք։ Ոչ թե իրավաբանական բարդ տերմիններով, այլ պարզ հայերեն լեզվով, կարա ինչ-որ մեկը ասի։ Եթե կարա, խնդրում եմ ձեր բարձրացրեք, ասեք մի համաչե, կարող ես եմ սխալվում։ Համեմատության համար խնդրեմ։ Շա։
Լավ, հիմա եթե մենք ոչ թե ասենք այս օրինակը սրատակա թե չէ, օրինակ բերեմ, հա, քրեական օրենսգրքում կա հոդված, պանությունը ապօրինաբար մեկ ուրիշին դիտավորությամբ կյանքի ձրկելը։ Կարող բացատրենք ինչ է արգելվում։ Արգելվում է գործողություն անել, որի արդյունքում ուրիշը կյանքի ձրկվում է, կյանքի ձրկվում է, եթե մեռնում է, բոլորս հասկանում ենք, դա ինչ է նշանակում։ Արգելվում է կրակել, սպանել, դանակով խփել, թունավորել, իսկ ցանկացած գործողություն, որի արդյունքում ուրիշին դիտավորել կյանքի ձրկում ենք, մարդը երբ որ կարդում է, ասում է, հասկացա, էլ էս արևանս ինչ ժողայնացնում էր, ուզում էի թունավորել, բայց չի կարելի, որ անեմ կդատեմ։ Երբ որ կարդում ենք 300.1 հոդվածը, ընդհանրապես պարզ չի ինչ է։ Եվ սա կետերից մեկն է, որ դատավոր Դավիթ Գրիգորյանը ասել է, ես չեմ հասկանում, ինչ պետք է հասկանամ դատախազությունը, ինչ է ապացուցելու։ Եկել ասում է, ես կապացուցեմ, ես կապացուցեմ, ասում է, ես կապացուցեմ միջև կասի, բայց հենց հասկանամ, էլ ինչ է ապացուցելու, որ հետո հասկանամ, ապացուցես թե չէ։ Մոտարապես, եթե ասում է, ես կապացուցեմ, որ Արամը սպանել է Պողոսին, Պետրոսին, պետք է հասկանանք, որ Արամը կատարել է գործողություն, ընդ էն կարագրելու, Արամը վերցրեց ավտոմատը, կրակեց Պետրոսի վրա, Պետրոսը մեռավ, այսինքն հետո ասում է, կապացուցեմ կամ չեմ ապացուցելու։ Դատավոր ասում է, ես կարդում եմ, ինչ եք գրել ես 3 հատոր մեղադրական եզրակացության մեջ, ինչ որ ապացուցներ եք գրել եւ այլն, կարդում եմ ես 20 մեղադրանքը, ինչ եք ուզում ապացուցել, չհասկացա։ Ինչ որ բարախաղ եք անում, դատախազություն ջան, չի լինում սա, դրա համար է դիմել ծամանադրական դատարան։ Ծամանադրական դատարանը վարույթ է ընդունել դատարանի դիմումը, ասել է իրականում, պատ հասկանանք, ակնհայտ է, որ միանշանակ չի, որ պարզ չի, դիմել է միետ, դիմել է Վենետիկ, որպեսզի իրանք էլ օգնեն, բոլորով միասին մի հատ հասկանանք, վերջը, այս տեքստը հստակ է, թե հստակ չի։ Բացի դրանից, ուզում եմ ուշադրություն հրավիրել, 2008 թվականի սահմանադրության 1-5 հոդվածներն ու 6-1 տեքստը և 2020 թվականի, այսինքն 15 թվականի խմբագրությամբ սահմանադրության 1-5 հոդվածների ու 6-1 տեքստերը տարբեր են, այսինքն ասում եմ, 1-5 հոդված, 6-1 դադարել է գործել, հլը կող թողնեմ, այդ ինչ է, ես տենց էլ չեմ հասկանում, բայց առնվազն իրանք տարբեր են, եթե առաջին 3 հոդվածը անփոփոխ են համընկնում են, 4-րդ հոդվածը օրինակ 15 թվականի խմբագրությամբ իշխանությունների բաժանման եւ հավասարակշռման սկզբունքն է, 2005 թվականի խմբագրությամբ, այսինքն 8 թվականի գործողով, ասում է հանրապետության նախագահի ազգային ժողովի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները, ինչպես նաեւ հանրակրվեն, անցկացվում են ընդհանուր հավասար ուղղակի ընտրական իրավունքի հիման վրա գաղտնի քվեարկությամբ։ Նույնը չի, ոչ թե նույնը չի, մոտիկ չի, այլ ընդհանրապես տարբեր բաներ են։ Ասենք 5-րդ հոդվածը հիմա իրավական նորմերի աստիճանակարգն է, այն ժամանակ ասում էր, որ իշխանությունը իրականացվում է պետական մարմինների կողմից, քաղաքացիները կարող են անել ամեն ինչ, ինչ արգելված չի, պետական մարմինները ինչ թույլատրված է։ Հետևաբար, ըստ էության, 2015 թվականին առնվազն, եթե մենք ընդունենք, որ ինչ որ բան կարելի է հասկանալ, պետք է քրեական օրենսգիրքը փոխվեր, հոդվածները հստակեցվեն նոր սահմանադրական տեքստի, որ հոդվածների վրա ենք հղումներ անում։ Հաջորդ խնդիրը հետադարձ ուժն է։ Եթե ինչ որ տենց տարբերակով մտածենք, որ 300 հոդվածը ինչ որ կարանք հասկանանք ինչ է, 300.1 հոդվածն էլ կարանք հասկանանք ինչ է, ինչի ես իրականում եմ ասում, չեմ հասկանում, ես կետին պետք է չհասնենք էլ։ Բայց եթե մենք հասնենք այս կետին, հետևյալն է, 300.1 հոդվածը 300 հոդվածի հետ ոչ մի առնչություն չունի, բացի վերնագրերի ու նրա մեջի տեքստի 3 բառի համընկնում, որը կոչվում է սահմանադրական կարգ տապալը։ Նախկին տեքստով ասում էր, իշխանության յուրացնելը, որի եղանակներից մեկը սահմանադրական կարգ տապալելն է, ընդ որում դա ոչ թե մենակ ես եմ էլի ասում, դատախազությունը սույն գործով ասել է, նախկինում հանցակազմ էր իշխանության յուրացնելը իրականացման 4 եղանակներից մեկով, այսինքն սահմանադրական կարգ տապալելը դա ինչ-որ ձև էր, որով պետք է մարդը յուրացներ իշխանությունը, հանցագործությունը իշխանության յուրացումն էր։ Այսօր էլ ունենք իշխանությանը յուրացնելու հոդված, որտեղ հանցագործությունը իշխանությունը յուրացնելն է, բայց բացի այդ 300 հոդվածն է, որ ցույց է տվել, բայց մենք ունենք մի հատ ուրիշ հոդված, որ կոչվում է սահմանադրական կարգը տապալելը, որը բավարար պարզ չի, այդ ինչա, բայց ընդունվել է 2009 թվականին քրեական իրավունքում, 1215 թվականից այս կողմ, ասում են, որ հետադարձ ուժ չի կարելի տալ, ինչ է նշանակում, չեմ կարա վաղը չեմ այսօրը մի հատ օրենք ընդունեմ, հետո ասեմ, այ ինչ որ դու այսօր արել ես, դա հանցագործություն է, որովհետև մարդը իր գործողությունները կատարելուց պիտի կարողանա հասկանա օրինական է գործողությունը, թե ապօրինի, չես կարա վաղը գաս ասես, երեք որ ինչ որ արել ես լավը չէր, որոշել եմ քեզ պատժեմ, ինքը ասում է, ինձ համար մի հատ ուղենիչ կար, կոչվում է քրեական օրենսգիրք, բացել եմ, կարդացել եմ, մեջը ինչ գրած չի, կարամ անեմ։
Ուրեմն 7 գործով փաստաբանների ու անբաստանյալների իրենց միջնորդություններով հաստատել են, որ համարում են 300.1-ը նոր հանցակազմ։ Հենց որ օրենքը փոխվել է, 7 գործով բոլորը դիմում են տվել, ասել են, այս նոր հանցակազմը խնդրում ենք մեր դեմ գործը կարճել, մեր նկատմամբ գործը կարճել։ Իրավապահ համակարգը, դատախազությունը 7 գործով և քննիչները Նիկոլ Փաշինյանի գործով հրաժարվել են մեղադրանքից, որովհետև ուղղակիորեն նախատեսել են, որ 300.1 հոդվածը նոր հանցակազմ է, չի կարա կիրառվի անցյալի նկատմամբ։ Մեր գործով դատախազ ասում է, ես հասկանում եմ ինքը ինչ ա գրել, որ հետադարձ ուժը, չեմ հասկանում, ինչի ա այդպես հիմնավորել, պետք չի հասկանաս։ Խնդիրը հետևյալն է, եթե դատախազությունը մի դեպքի նկատմամբ երկու նորմերի մեկնաբանության հետ կապված ունի մոտեցում, այդ մոտեցումը պարտավոր է պահպանի այս տեսակի անորոշության դաշտի մեջ։ Չի կարելի գալ ասել, 7-ի գործով այն ժամանակ չգիտենք ճիշտ են արել, սխալ են արել, հասկանում ենք, որ ասել են, հետադարձուց չի կարելի, գործը կարճել ենք, բայց չեմ հասկանում, խի են համարել, որ հետադարձուց չի կարելի, դրա համար այսօր չեն կարժում, դա խտրականության ակնհայտ օրինակ է։ Անկախ դատախազը հասկանում է, չի հասկանում, համաձայն է, համաձայն չի, սուտ է այն պնդումը, որ դատախազը ունի բացարձակ դիսկրեցիա իր ներքին համոզմունքով գործելու, ոչ, դատախազը կաշկանդված է Հայաստանի Հանրապետության իրավական համակարգով և մեկնաբանության կանոններով, եթե իրավական համակարգում մեկնաբանվել է նորմը մի ձև, այդ մեկնաբանությունի չեղվելու համար անհրաժեշտ է հսկայական մեկնաբան պարզաբանումներ, ընդ որում այդ տարբեր շեղումը չի կարալի նույն դեպքերի մասին։ Ես ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ խոսքը չի գնում 2008-ի մի դեպք ա եղել, հետո մետել 2018-ին ա դեպք եղել, ու մենք այդ երկուսն ենք քննարկում, չէ, 2008-ի դեպքերի մասին ա, նույն պրոցեսի տարբեր մասնակիցների մասին ա խոսքը գնում։ Ուրեմն, երբ որ մենք նայում ենք ազգային ժողովի արձանագրությունները, օրենսդիրը ասում ա, որ սա նոր հանցակազմ է, երբ որ մենք նայում ենք Վենետիկի հանձնաժողովի ձևակերպումները, ինքը ուղղակիորեն ասում է, նոր հանցակազմ է, եթե փորձեմ Վենետիկի հանձնաժողովի տեքստը ցիտել, այս նույն նոր դրույթը, որով համալրվում է նախորդը, ամրագրելով առանձին հանցագործություն սահմանադրական կարգը տապալելը, այսինքն մենք տեսնում ենք, որ բոլորի համար միանշանակ ա եղել, որ 300.1-ը նոր հանցագործություն է, և հետևաբար հետ կամ մի հատ փորձեմ ընդհանրացնեմ, առաջին կետը 300 հոդվածը կիրառելի չի, 300.1 հոդվածը կիրառելի չի, եթե հանկարծ որոշեն ինչ-որ մեկի մտքով անցնի, որ կիրառելի է, իրար հետ կապ չունեն, հետևաբար էլի կիրառելի չի։ Այդ դատախազը, որ շատ վստահ դատարանում ասեց, ոչ մեկը չի կարող վիճել, որ 2008 թվականի սահմանադրական կարգը տապալել է, սա հանցագործություն չի և այսօր հանցագործություն չի, ես պնդում եմ, որ ես եմ են անձանցից մեկը, որ վիճում է ոչ 2008 թվականին, ոչ այսօր սահմանադրական կարգը տապալելը, հանցագործություն չի։ Այս նույն պատճառներով, այսինքն հոդված չկար, այս հոդվածն էլ որը կա, բանի պետք չի, եթե սենց պարզ լեզվով ժողովրդական ասենք։ Հաջորդ խնդիրը նախագահի անձեռնմխելիությունն է։ Շատ հակիրճ ես մասով կասեմ, որ նախագահի անձեռնմխելիության հետ կապված ունենք սահմանադրության մեջ 140 հոդված։ Ասում են նախագահն, երկրորդ մասն եմ մենակ ասում, իր լիազորությունների ժամկետում և դրանից հետո չի կարող հետապնդվել և պատասխանատվության ենթարկել իր կարգավիճակից բխող գործողությունների համար։ Կներեք, բայց արտակարգ դրության հրամանագիր ստորագրելը աշխարի ոչ մի երկրի, ոչ մի ողջամիտ մարդ չի կարասի իր լիազորություններից բխող գործողություն չի։ Դա ոնց ասենք, այդ կլասիկ դեպքն է, ինչի համար տրվում է անձեռնմխելիությունը, որ նախագան, երբ որ պիտի ստորագրի հրամանագիրը, չասի, հելը մի հատ էլ պատվիրեք 3 հատ իրավաբանական ընկերություն թո կարծիք տան, մի հատ էլ միջազգային իրավապաշտպան կազմակերպություն թո կարծիք տա, որ ես համոզվեմ, որ վաղը ինչ են գալու, չէ, եթե եկել է կտրական պահը, կտրական գործողություն անելու կարիք կա, նախագան առանց մի կաթիլ մտածելու պետք է իր գործողությունները անի, առանց վախենալու, որ ինչ-որ մեկը կարող է ոչ թե դատի պատասխանատվության ենթարկի, այլ քրեական գործ սկսի, որովհետև ուզում եմ ուշադրություն հրավիրեմ, չի ասում չի կարող պատասխանատվության ենթարկվել, չի կարող հետապնդվել, սա նշանակում է գործ չի կարող հարուցվել ընդհանրապես։ Սահմանադրական դատարանն էլ ասել է, որպեսի մենք պարզենք, սա բխել է թե չի բխել, չի կարա ինչ-որ քննիչ ասի ես եմ, ես չեմ, առանց կառուցակարգի, առանց առանձին որոշմամբ, կներես օրենսդիր, գնա սահմանի
համապատասխան կանոնները ոնց է դա արվում։ Ֆրանսիայում մի ձև է, Ռուսաստանում մի ձև է, այն երկրները, որտեղ ունեն անձեռնմխելիություն, ունեն կանոններ, դա կարող լինի ազգային ժողովի ինչ-որ կառուցակարգով, դա կարող լինի գերագույն խորհրդի կամ գերագույն դատարանի կամ համանդրական խորհրդի, մեր մոտ չկա դատարկությունը, ոչ մի հոդված չկա։ Եվ համանդրական դատարանը դրա համար էլ արձանագրել է 35 հոդվածը հակասահմանադրականա։ Ինչ ենք ստանում, ազգային ժողովը փոխանակ, խելքը գլուխը հավաքի, գնա օրենք ընդունի եւ այդ բացը լրացնի, ասում է ապօրինի որոշումը։ Իսկ սա, եթե դեռ ժողովրդական լեզվով ասենք, համանդրական կարգը քաղաքագիտական իմաստով տապալելու կլասիկ օրինակ է։ Ես էլի գտնում եմ, որ դա համագործություն չի այդ հոդվածի տակ, որովհետեւ այդ հոդվածը չի գործում, կարա դա քննարկվի լիքը ուրիշ հոդվածների տակ։ Իշխանության յուրացում կարա դիտարկվի դա իշխանության յուրացում կարա վերազանցում լիազորությունների միջամտում դատական համակարգի գործունեությանը, բայց ամեն դեպքում սա էլ է կիրառել եւ վերջին կետը ինչի պետք է այս գործը այսօր կարճվի, այս դատավարական կոպտագուն խախտումներն են։ Եթե մեդի բազմաթիվ գործեր կա, եթե կոպտագուն խախտումներ են տեղի ունենում, դատական գործը չի կարող շարունակվել, չի կարա ամեղության կանխավարկածով հարուցված ընթացող գործը ունենա արդար դատականության ավարտ։ Այսինքն ամեղության կանխավարկածի խախտումը հաստատվել է դատարանի որոշմամբ, բողոքարկվել է վերակնիչ, մնացել է ուժի մեջ, բողոքարկվել է վճռաբեկ, մեր վերակնիչ, մեր դատական համակարգում այսօր ունենք դատարանի ակտ, որտեղ ուղղակի նախատեսված է պարոն Քոչարյանի ամեղության կանխավարկածը խախտվել է, եւ դա շարունակում է խախտվել, տես չի որ մի անգամ մի հատ չփոթվեցին բան ասեցին։ Ամենավերջին ցայտուն օրինակը եղավ նյութերի տրամադրման գործով քննիչի պնդումը, որ ես առանձնացրել եմ մեղադրանքի համար բավարար նյութեր, ոչ թե էպիզոդին վերաբերվող բոլոր նյութերը, հələ կողքեմ թողնում իրան պիտի վստահենք թե չվստահենք, ոչ թե ամբողջական փաթեթը ինչ վերաբերվում է այս հարցին, մեղադրանք առաջադրելու համար իմ կարծիքով բավարար նյութեր, ասում ենք լավ է սարել, մեր մնացածն էլ մենք նայենք, ասում ենք չէ, այսքանը բավարար է, այսինքն մենք տեսնում ենք, որ մենք ունենք մեղադրական ինկվիզիցիոն process, ինչը ակնհայտորեն ինչ արդյունք է ելնի, արդեն բկանման ենթակա որոշում ենք ունենում։ Ավելին ասեմ, ճնշումներ դատարանների վրա, գախնալությունների օրինակ, դատարանների շրջափակում, հրապարական ելույթներում ուղղակի մեղադրանքներ այն դատավորներին, ովքեր ինչ որ համարձակվում են որոշումներ կայացնել, սոցիալական ցանցերում մամուլում հանրային ճնշումներ, որի արդյունքում ԱԱՑ-ն քնչական մարմինները նույնիսկ փորձ չեն անում տեսնել, ովքեր են այդ մարդիկ, ովքեր մեղադրում են։ Շփոթվել մի անգամ կառավարության ինչ-որ անդամի մասին մեկը ինչ-որ բան ասում, մեկը 10 րոպե հետո գտնում են ձեռները ծալած կամերայով նկարելով, բերում մտցնում են ոստիկանության շենք։ Չեմ ասում վատ են անում, բայց այն մարդիկ, ովքեր, ասենք, Դավիթ Գրիգորյանի, պարոն Ազարյանի, հա, մնացած բոլոր դատավորների, ովքեր ինչ-որ դրական որոշում են տվել, մեր կարծիքով բանտան, ովքեր մեղադրում են, հեռախոսի համար շրջանառում են, հաստ են շրջանում, այդ մարդկանց պետք է նույն ձևի ձերբակալային բերեին ոստիկանություն, առանց շուտ ձեռնաշխտաների, առանց կրկես ցույց տալու, ուղղակի ձերբակալային բերեին բացատրական աշխատանքներ առնվազն չկա։ Պաշտպանների նկատմամբ, երբ որ տեղի ունենում ինչ-որ ճնշումներ, բան մեղադրանքներ, վիրավորանքներ, ընթացք չկա։ Ասում է ռեալ չի, ով ասեց, որ ռեալ չի, իսկ ով ասեց, որ է մնացածը ռեալ է, ասենք այդ տեսակետից նայենք։ Եվ կա մի շարք այլ դատավարական խախտումներ, եւ վերջը ավարտեմ մի փոքր այլ բանով, սա չի մոռացվելու, էլի, սա ուզում ուշադիր նայենք դա։ Մի խոսքով դատավորը, որ պետք է ալամ կտա, հա, դրա նաեւ եմ դուքով ամենատիպերը պրոստը նայեն բարումվան է, սա ուզանքին ծրկություն է, սա Ասինայի հինքերը կզանգես, բայց կալանքը ուզես չուզես տրիտար։ Ահա, անգերեսի, կալանքը որ բանք, բան նորմալ սաղ սկսեն գրել ինգերից կողման։ Իս կոչան է կալպած ինչ կանալություն կա։ Կոչան է կալպած պատրանվում է լսում է ներսակը տան բանը, կոչար է մկրմի։ Բայց ինչ անեմ, դատավորին ասեմ։ Դատավորին ինձ պետք է կասենք այսքան հարցը, բայց մենք հասկանանք ինչ ենք անում։ Ես չեմ հասկանում, նա WhatsApp-ը դեռ խոսել է։ Այսքանով ես կավարտեմ, այսինքն այս վերջը շատ ուղղակիորեն ցույց է տալիս ինչա կատարվում դատական համակարգում։ Սրանից հետո
Եթե ասում ենք դժող ճանաչեք պարոն Քոչարյանին, ական հայտ է, այլ սրանից ական հայտ են կողմ, հասեն շիգիրը, մեզ ապացույցների արկայության դեպքում ինչքան ասում են դեմոկրատիա ենք, Ամերիկայի միացյալ նահանգներում այս բոլոր պաշտոնատար անձինք դիմում դրա գրած կլինեն եւ կմորանային հետագա գործունեության մասին ընդհանրապես քաղաքական։ Ես չեմ ասում, որ համենայն հավանականությամբ քրեական գործեր իրենց նկատմամբ հարուցված կլինեն։ Բայց դրանից հետո ինչ որ մարդիկ դեռևս շարունակում են պնդել, որ չէ, մեր մոտ դատական համակարգի նկատմամբ ճնշումներ չկա։ Ուզում եմ ուշադրություն հրավիրել, ցույց տվեցի մի քանի էպիզոդներ, մի էպիզոդ չէր, մի քանի կտորներ, որտեղ դատավորին ինչ պետք է ասենք, դատավորը ասելա կալանքը տալու է, գործը դեռ քնվում է, ասում եմ Քոչարյանը կլինի նորմալ է, դրանք դատական նիստով, այսինքն ես չի որ լսել ենք արգումենտները լավա, չէ, ուղղակիորեն սա նշանակում է, որ դատական իշխանության ներկայացուցիչները առնվազն դրանց մի մասը ուղղակի կախվածության մեջ են, այն մնացած մասի մի մասն էլ ինքնացենզուրա է ենթարկվում, ասում արա գլուխը չդնեմ սրատակ, հիմա որոշում տամ, պիտի սկսեն իմ հասցեն գրել, երեխեքիս հիշեն, ես մեկին ես անեն։ Սա քանի դեռ այս խախտումները վերացված չեն, Հայաստանի Հանրապետությունում մարտի 1-ի որևէ գործ նորմալ քնվել չի կարող, ընդ որում որևէ գործ, ուզում եմ ուշադրություն հրավիրել։